Իմքայլ հիմնադրյալը 2021 թվականի նվիրատուների ցանկն ուս շագրյավ է իսկ ուս շագրյավ է այն նրանով որ՝ ի տարբերություն նախորդ տարիների գործարար օլիգարխներն այս տարի չեն շտապել բանալ քսակները Նիկոլ Փաշինյանի ընտանեկան հիմնադրամի արժեվ 2021-ին ընդհանրապես ռեկորդային փոքր գումար է հավաքվել ինչն ինքնին խոսուն է սակայն օլիգարխների բացակայությունը այդ ցուցակում բավականին լուրջ մտածելու տեղի է տալիս դիցուկ հեղափոխությունից հետո Երևան Սիթի սուպերմարկետների ցանկը նա դրամիներ փոխանցել 34 միլիոն դրամ։ Alex Holding SPN 33 միլիոն 600.000 դրամ։ Հայաստան էլեկտրական ցանցեր փակ բաժնետիրական ընկերությունը 33 միլիոն 530.000 դրամ։ Natalie Farm SPN 10 միլիոն դրամ / SPN 5 միլիոն դրամ։ Երևան գարեջուր փակ բաժնետիրական ընկերությունը 1 միլիոն 500.000 դրամ։ Maxoil SPN 1 միլիոն դրամ։ Umri Garage SPN 500.000 դրամ։ Այս տարի בורևե մեկը վերջիններիցս հիմնադրամին գումար չի փոխանցել ինչes անշանակոմ կամ օլիգարխներն են սկսել մուծվել իշխանություններին այլ խողովակներով այսպես ասած հանրության աչքից հեռու եւ այնպես որ հնարավոր չլինի հաշվել թե ինչպիսի բարոյականին ֆինանսական աջակցություն են նրանք ցուսաբերում իշխանություններին կամ էլ օլիգարխների հոտարությունը լավ է աշխատում եւ նրանք որոշել են Փաշինյանից եւ վերջինիս թիմից որոշակի դիստանցիա ապահել ինչն էլ արտահայտվում է այդ Թվում հիմնադրամին գումարներ չփոխանցելով